զրված ինձ առավների հարազատները, փակել եմ փողոցին։ Պան Մինասյան, դատական միստ ընդհատվեց։ Դատական միստը հետաձգվեց, քանի որ դատակազը չէր ներկայացել, որևէ հիմնավորում պատճառաբանություն չէր ներկայացել։ Եվ ժողովրդ զինվորների անդրադառնալի Մինասյան բողոքի։ Չես կարող։ Ինչ ուզում ես արել, Զոհվածների ծնողներ են, ցուցարարներ չեն։ Լավ այդ ձեզ։ Հարգելի այրենակիցներ, այսօր դատական իսկ պետք է տեղի ունենար հերթական Նիկոլ Փաշինյանին մեղադրանքի հարուցվել պետական դավաճանության։ Գործ է հարուցվել, ներողություն եմ խնդրում պետական դավաճանության մասին Նիկոլ Փաշինյանի, և այստեղ ծնողները պետք է ներգրավեին որպես տուժողներ, բայց դատախազը չի ներկայացել դատական նիստին, և ծնողները ի նշան բողոքի փակել են դատարանի փողոցը։ Հայ ուղղակի